Այսինքն հանգամանք գոյություն չունեին, որ ես չեմ ուսումնասիրել, ես չեմ հասկացել։ Ուրեմն դիտարկաբար եք ասում, որ դիտարկելով եք ամենը, ասում եք, որ անհատության չլինի։ Ինչ առում մնողատի պատահելությունը լինելու դեպքում, խնդրում եմ, ուրեմն ինչ է։ Ուրեմն լսեք, դες պահանջել կամ եք ձեզ դիտում, դες պահանջել իրական դիտքերից մի խոսք։ Հավասարության։ Դες լսեք, ինչ եմ ես ձեզ ասում։ Տվյալ դեպքում, ևադրողը շատ ողջամիտ և տրամաբանական մի պատահ։ Որ, եթե նման բան եք ասում, հետևաբար, ունենալ լինելով իրավաբան, դուք ես պրոֆեսիոնալ փաստաբան, հետևաբար, լավ կլինեք ուսումնասիրեք, որովհետև ենթադրվում է, որ եթե ասում եք, հետևաբար չեք ուզում դատարանին խաբել, այլ դուք մտածում եք, որ դա գործողության բան է։ Հիմա մեղադրողն է, ասում ես գրականություն եմ ուսումնասիրել, բերում եմ հիմնավորումը, Այդ միրավորում եք դրանից կարող եք դուք միրավորում եք, այդ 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 միրավոր